Անուն հոր եւ որդվո եւ հոգուն սերբո ամեն։ Ճիշտ ասած այսօր Մեսրոպ Մաշտոցի մասին պետք է խոսենք։ Ես դեռ մի հատ բան եմ գրել պատանիների երեխեքի համար Մեսրոպ Մաշտոցի մասին, որոշ այդ գրածից սրտի կարդանք։ Շատ հետաքրքիր է, այս թիվ մի ոչ հիմա չկա։ Բայց երբ որ մենք ընթերցում ենք Ֆիլիպեցիս ուղերձը, մենք հանդիպում ենք շատ հետաքրքիր մի բանի։ Պողոս Առաքյալը նկարագրում է իր ավետարանչության գործնեության ծավալման բուն հիմքը։ Ասում է Աստծո հրկարար շնորը հայտնվեց։ Աստված իր որդին ուղարկեց։ Եվ այդ որդին Սուրբ Հոգու միջոցով Պողոս Առաքյալի մեջ մտնելով, առաջինը իրեն Սավուխ էր անունը, Պողոս դարձավ։ Փոխվեց այդ մարդը լիապես, լիովին փոխվեց։ Երկրորդ սկսեց Աստվածաշնչին ուրիշ տեսակ նայել։ Առաջի գործը, որ Սուրբ Պողոսը արեց, ի՞նչ արեց, ով է հիշում։ Գնաց անապատ 3 տարի սկսեց կարդալ իր անգին իմացած հին ուխտը եւ տեսավ, որ այդ հին ուխտը վկայում էր Աստծո փրկարար շնորը, որ իրեն հայտնվել էր։ Ինչ հետաքրքիր է։ Ուրեմն հաջորդ բանը, որ մենք տեսնում ենք, ինքը սկսեց Աստծո համար աշխատել։ Ես ասում եմ, բոլորից շատը աշխատեցի, բայց ոչ թե ես, հապա Աստծո շնորը, որի մեջ ներգործում էր։ Ինքը Աստծո ձայնն էր լսում, Աստծո առջև էր խոնարհվում եւ աշխատում էր գործի դնել այն ամենը, ինչ որ Աստված իրեն ասում էր։ Ես այսօր 2 մարդու օրինակ եմ ուզում բերեմ հին ուխտից, որոնց հայտնվեց Աստծո շնորը։ Առաջինը մի հատ մարդ էր, շատ բոյով, անունը Սավուխ, սա էշերը կորցրեց, պատմությունը հիշում եք, բայց կարճ հիշեցնեմ, եւ այնքան խոնար մարդ էր, աստվածավաղ, որ էշերը գտնելու համար, ոնց որ մի քանի ավտո, ամեն մի էշը, իմացեք մի հատ ավտո է այսօրվա, այդ մարդը գնաց մարգարեի մոտ։ Հետո այս մարդը թագավոր դարձավ, Աստծո փրկարար շնորը հասավ իր վրա, եւ ինքը սկսեց թագավորությունը ղեկավարել։ Ինչ էր անում։ Ինքը թշնամիներից ազատեց հրեա ժողովուրդը եւ մեծ ազատություն բերեց հրեա ժողովրդին։ Բայց անցնում էին տարիներ եւ ինքը նորոգվող մի կյանք չէր ապրում, ոնց որ ես եւ դու։ Արդյունքը ինչ եղավ։ Գողյաթ անունով մեկը եկավ, կանգնեց, թագավորը փախածը չկա։ Աստծո փրկարար շնորհներն ունեցողները փախել են, մնացել է հասարակ ժողովուրդը։ Եվ այս մարդը, այս Գողյաթը, որ հսկա մի մարդ էր, սկսեց Աստծո անունով եղող ժողովուրդը հայհոյել ու անպատվել։ Պատահաբարը տեղ եկավ, հիշում եք, իր եղբայրներին հաց տվող Դավիթ անունով մի պատանի։ Այդ պատանուն, երբ որ նկարագրում է, երբ որ մարդը պատանեկությունից երիտասարդ է դառնում, թշերը կարմիր են ըլնում, չէ՞, այտենց կլորիկ, սիրունիկ բան։ Այս տղեն եկավ, մեկը տեսնում է, ինչու մի հատ օտար մարդ թշնամի իրենց, կանգնել եւ Աստծո ժողովրդին անպատվում է։ Մենք շատ նախանձախնդիր պիտի լինենք Աստծո ժողովրդի ջատագովության մեջ։ Եվ նախանձախնդրության առաջի կետը ի՞նչ է, որ մենք զգուշ մնանք եւ չանպատվենք Քրիստոսի անունը կրող որևէ մեկին, ով ուզում առնի, մարդը էլի, ողորմությամբ մոտենանք, զղջմամբ մոտենանք եւ այլն։ Եվ ես Դավիթը սենց անում, ասում է, իսկ ասում են Գողյատն է, հսկայա, հսկա բաները արե, ես արե, ինչ է, իրան հեջ չի հետաքրքրում, թե այդ մարդը ինչ արե։ Ինքը տեսնում է, որ ինքը Աստծո ժողովրդի մի մասը, եւ սա հայհոյում Աստծո ժողովրդին, ինքը հաստատ գիտի, որ պիտի նրան ջարդու կտորանի։
Իմիս աստծո փրկարար շնորը ծրի պարքևը հայտնվում ա Դավիթի մեջ։ Ինչ ասեմ Դավիթը։ Ասում է, ես պետք է գնամ սրադեմ պայքարեմ։ Ասում են, իրավունք չունես, պայքարես։ Դու պետք է գնաս թագավորը քեզ հավանեցին տա։ Իս թագավորը, տեսեք, երբ որ աստծո փրկարար շնորը հայտնվում ա մարդու վրա, հայտնվում են զանազան պաշտոնյաներ, որ մեզ ուզում են թրեր տան, սրեր տան, անդերձներ հագցնեն մեզ, և ուզում են, որպեսի մենք սովորական իրանց նման ապրենք, քայլենք ու ընթանանք։ Դավիթը շուրերը, մորերը հագնում այս թուրը, մուրը, ասում են, սրանք հեչ հարմար չեն ինձ։ Բայց Դավիթը մի հետաքրքիր բան է պատմում, ասում է, ես հովիվ մարդ եմ, ես հովություն անելուց առյուծ է եկև վրես ճղել եմ առյուծին, առյուծ ճղել, գիտեք, ես չգիտեմ, ինչը ծարսապելի բան է, մի քանի անգամ տեսել եմ առյուծը սենց երախը բացում է, այսու երախը բռն է ճղել է պաստորեն, ասում է, արջել եմ ազատ է, արջին ծեծել է, սատկացրել է և ոչխարին ասատել է արջի բերանից։ Ուրեմ է, աստծո կատարյալ փրկարար շնորը մինչև Դավթի վրա հայտնվել է, ինքը աստծո անունով մեծամեծ գործեր էր անում։ Սատանան ինչ է ուզում անի, Սատանան ուզում է սրան տարբեր տեսակի շորեր, հագուստներ, զենքեր տա, որ աստծո զենքը մոռանա։ Եթե Եփեսացից ուղերձի մեջ ասում է, եկեք մեր վրա հագնենք աստծո սպառազինությունը, որպեսզի կարողանանք սատանայի խորամանկ գործերին դեմ կենալ, հիշում եք։ Եվ այս սատանայական հորդորները այս մարդու վրա չեն ազդում, որովհետև աստծո փրկարար շնորը միշտ իր հետ էր և ինքը մտածում էր Քրիստոսի զորությունով։ Աստծո փրկարար շնորով, մեծ զորությունով կարող էր սատանային հաղթել։ Երբ որ դուք հիշեք, թե ինչ ասեց Աստված Մովսեսին, երբ որ հանդիպեց, առաջինը ասեց, հիշում եք, ասեց, կոշիկները թանի, կանգնած տեղը սուրբը։ Ու, մեկի տեսավ, ես մարդը կոշիկները հանում ա։ Ես դուր նեիք կասենք, ինչ կոշիկի վաղտ Աստված, իմ ամբողջ ժողովուրդը 3 միլիոնանոց ժողովուրդը տառապում ա, դու ինձ փոխանակ մեծ բաներ ասես, ասում ես կոշիկ հանի, Մովսեսը լսեց Աստծո, Աստված ուրախացավ, ասեց էդ ինչ ա ձեռքը, ասեց գավազանը, ասեց թե էդ գավազանը մի հատ քցի գետի, ու նայմ Աստված, տենա ես մարդ է, էդ բանը անելու է թե չէ։ Աստված, երբ որ մեզ Սուրբ Հոգիով մի բանը հայտնում, միշտ հետևում անելու ենք թե չէ։ Կավազանը, ասում է, քցի։ Այն մարդ վրա նախշ կա, կարող այս նախշը փչանա։ Մենք սեց ենք մտածում։ Մովսեսն ինչ արեց, քցեց, և կավազանը օձ դարձավ։ Ասեց, հիմա գավազանը այդ օձը պոչի կողմից բռնի, հիշում եք։ Ես ես անկեղծ ասեմ, մտածել եմ, ինչ կլներ, եթե գլխի կողմից բռներ, մտի կծեր։ Այմար քեզ ասեմ, պոչից բռնի, ինչ ասեմ Աստված, դու դրանք արա։ Երբ որ այդ բաները անեց, ասեց, դե հիմա, հիշում եք ինչ ասեմ, երրորդը, ձեռքը տար քո ծոցը։ Սենց ով էր, Ստալինը չէ, ձեռածոցը, Մովսեսի բանն է, իկե ես Մովսես է, ես մարդկությանը պտի պրգեմ երկիկ տանեմ, ասես ձեռքը տար, դրիր, հա, հիմա հանի, հանես տեսա ձեռը բորոտ է, չեմ ան բորոտ տեսել եք, թե չէ, այդքան էլ հաճելի բան չէ, էլի, սարսափելի բան է, մեր հարևանը բորոտ էր, ես որ տեսա աչքերս ջուր լցվեց, բայց փառք Աստծո, աղոթք արեցինք, լավացա։ Ասում է, թե հիմա այդ ձեռքդ էլի դիր ծոցդ, այսինքն ջանիդ կպցրու, հա՞, վախենալու բան է, գիտես, ես այդ ձեռն, հիմա այդ ձեռքի բարակը պտի անցնի ջանը, և ես մարդը դրեց,
Ասես թե հիմա մի հատ էլ բանի, հանես տեսա ձեռքը մաքուրնա։ Աստված հասարակ բաներ էր անում։ Եվ ես հասարակ բաների սպասում էր, որ իրեն վստահող, հավատացող, իր զորությանը ապավինող մարդիկ դուրս բերի, որպեսզի սրանցով մեծ գործեր անի։ Հիմա ուզում եմ պատմեմ մի հատ մարդու մասին, որը սաղս շատ ենք սիրում։ Հայաստանում մի մարդ էր ապրում, որը քարճ ու ճշտապահ էր։ Իր տաղանդի և աշխատասիրության հետևանքով նա շատ հայտնի մեկը դարձավ և թագավորը իր զորքերի հրամանատար նշանակեց նրան։ Անոնիմ ինչ էր Մեսրոպ Մաշտոց։ Ուրեմն այս Մաշտոցը պարզ հասարակ մի հատ մարդ է։ Եվ Աստծո այդ փրկարար շնորը եկեք սրան վրա էլ չէ։ Հետաքրքիր բան է այս տողը, տառերի գյուտը։ Ես ճիշտն ասած շատ զարմացա Պարսկաստանում, որ Հայաստանից հզոր մեծ, քանի հազար տարվա կայսրությունը գիր չեն մեծ, ուրիշից են գիր վերցում։ Հլը տեսեք մեզ Աստված ինչ նվեր է տվել, և մեր սքանչելի հարստները այսօր ռուսերեն են խոսում։ Այս մարդը դառել է զորավար, բայց մի օր սրան պատմում են Աստծո գործերի մասին։ Դուրն ես ինչ կպատմես, օրինակ ես իրան կասեի, գիտես, ախպեր, Աստված ես տիեզերքը սարքել։ Աստված Աբրահամին ասել է, գիշիր էլ է հայացքը բարձրացրու նայա աստղերը։ Քանի հատ են, լիքը կարացաշվես չէ, Աստվածը տենց մեծ օրհնություններ պետք է լցնի քո ճեպդ, քո ծոցը, քո մեջ։ Գնաց ովի ավազը նայ, նայ մեզ ավազը, ով ավազ տեսեց ծովում, սաղս է տեսել եք ավազը, կարացաշվես, հա։ Էլի մի ավտոն կարող է հաշվենք, էլի մի քանի տարում, միանդ հերադիտակ խոշորացվեց վերցնենք, դնենք, սարքեր հնարենք, հաշվենք, բայց Աստված միանդ ուրիշ բան է ասում, ասում է, քո քեզանով օրհնվածները ծովի ավազի չափ պիտի լինեն։ Ես այս ավազ, որ ասում են, փոքր էի, մերոնք գնացել էին հանգստանալու և պատորյա ինձ էլ էին տարել, Եվ պատորյայի ծովափը շատ հետաքրքիր է, ասենք մի 100 մետր, այսքան է ջուրը, այտենց լողանում ես, լիքը ավազը, մանր, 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 ինչքան ուզում ես, մանր ավազը։ Եվ Աստված ասում է, ես այս սքանչելիքը ես եմ ստացել, ծովի ավազը, գիշերը փայլող աստղերը ես դրել եմ, որպեսզի նայեք տեսնեք անհուն ես սերը, որով ես ձեզ սիրում եմ։ Եվ իսկ Մաշտոցը, Մեսրոպ անունով մարդը հավատաց Աստծո սքանչելի զորությանը, Աստվածային շնորը եկավ իր սրտի մեջ, ինքը կրոնավոր դարձավ։ Պատկերացնում ես, աշխարհի ամենամեծ պետություններից մեկի զորավարը հիմա դառնում է կրոնավոր։ Եվ մի քանի բաներ ինքը արեց, ուխտեց ողջ կյանքը նվիրել Հիսուս Քրիստոսին, Աստծո միածին որդուն։ Հիմա ես ուխտը, ինչ գիտեմ, հավատարիմ է եղել այդ ուխտին, որպես հավատարմության նշան Հիսուս Քրիստոսին, Աստծո միածին որդուն, նա շարունակ աղոթք էր անում, թե առանձին և թե եկեղեցու մեջ։ Ուրեմն, երբ որ Աստծո փրկարար շնորը գալիս է մեր վրա, մենք չենք կարա եկեղեցի չգնանք աղոթելու։ Մենք չենք կարա ընտանիքում տան մեջ դուռը չփակել կամ փակվել մի տեղ և չաղոթել։ Սա անհնար մի բան է։ Բայց երբ որ սա դարձի եկավ, շատ մեծ հարգանք էր վայրում արքունիքում, սրա սիրտը սկսեց ինչ-որ տագնապներ լցնել։ Չեմ անվարկ Մաշտոցի կարծացել եք, թե չէ։ Աստծուն իր հավատարիմ լինելը Մեսրոպ նա պացուցեց ոչ միայն Աստվածաշունչը կարդալով, աղոթելով, եկեղեցի հաճախելով, այլև Աստծո զավակի իր բարեպաշտ ճշտապահ կյանքով։ Նա հստակ գիտակցում էր, որ Աստված ուզում է իրեն հոգևոր մեծ պարտականություն տալ,
դաստիարակել հավատացյալներին, օգնել Աստծո ճամփեքով ընթանալու բարի գործեր գործելու։ Ուրեմն Աստված սրան սրտի մեջ մի հետաքրքիր, չեմ ասում, տեղյակ եք, թե չէ, մի հետաքրքիր բան է դնում։ Աղոթքը անում չի անցնում, ի՞նչ է այդ բանը։ Հայ ժողովրդին մի բան է պետք, ի՞նչ չգիտի։ Ուսի տակնու վրա ելնում, ի՞նչ է պետք հայ ժողովրդին։ Կներեք էլ այսօր նույն բանը չի մեր մեջ, այսօր մեզ մի ուրիշ բան է պետք։ Մենք չենք կարող շարունակենք այս կյանքը, մենք ծրվում ենք աշխարհով մեկ, կարծես թե հանդիպել ենք Աստվածային անեծքին։ Եվ ես Մեսրոպ Մաշտոցը շատ խոնար հես մարդ արում, գնում է կաթողիկոսի մոտ, ասում է, սենց մի հատ վիճակի մեջ եմ, ես չգիտեմ ինչի, Աստված իր սրտի մեջ անհանգստություն է դրել ազգի համար, մի բան պետք է անենք, բայց ինչ, ես չգիտեմ։ Այս կաթողիկոսը սրան է շատ հետաքրքիր մարդ է եղել, ասեմ, մեր ճիշտը, որ ասեմ, չնեղանակ, Մեսրոպ Մաշտոցից մեծ մարդ է եղել։ Եվ սա ասում է, ճիշտ նույն բանը սրտիս մեջ է։ Կաթողիկոսի եզրը հանգում է ինչ է, ասում է, արի հավաքվենք, աղոթքանենք։ Ինչքան են աղոթում, ով գիտի, մի տարի ամեն օր աղոթում են։ Եվ Աստված սրանց հայտնություն է տալի։ Հայերին պետք են գրեր, տարեր, որպեսի Աստվածաշունչը թարգմանվի։ Այս կաթողիկոսը շատ է ուրախանում, որ Աստված այս միաբանությունը, երկու հոգի միաբանվել են, աղոթել են, Աստվածաշնչում գրած է, ինչ խնդրեք պետք լինի, չէ՞։ Եթե դուք ուսենակ մեկի հետ միաբանվեք, մի քանի օրով ընդենց բաներ կլինի կռիվներ ձեր մեջ, որ երբեք չի եղել։ Վեսը, Սատանան չի թողում, որպեսզի մենք միաբանվենք, բայց եթե երկու հոգի միաբանվեն, ինչ խնդրեն Աստծոց, պիտի լինի։ Եվ սրանք միաբանվում են, աղոթում են, ի՞նչ անենք։ Ես կաթողիկոսն ասում եմ, այ մարդ ասում եմ, մենք թագավոր ունենք, արի գնանք թագավորին ասենք։ Այս պատմությունը լսել եք, սենց շատ հետաքրքիր է։ Շատ հետաքրքիր է, որ Աստծո այդ մեծագույն շնորը, փրկարար շնորը հայտնվում է մարդու մեջ, իրան թարազի է պահում, հավասարակշիռ է պահում և չի թողում անհավասարակշիռ բաներ անելու։ Սրանք գնում են կաթողիկոսի հետ, գնում են թագավորի մոտ։ Եվ վրամշապով թագավորը երբ լսում է, ի՞նչ անում, այս լավա այս թվին չի էլ է թագավոր, ասի, այդ բաները մոռացեք, այդ իմ գաղափարն է, ասում է, այս ի՞նչ լավ բան եք մտածել, իմ գանձարանը ձեր տակը, ձեր տրամադրության տակ, ինչքան փող է պետք ծախսեք, այդ գործը արեք, այս է թագավորը։ Չեմ ան պատմել եմ ձեզ, թե չէ, երեք երբաններին պատմեցի, մի հատ մեծահարուստ մարդ գնում է մի հատ թագավորություն, հիմա ես մի քանի տարի առաջ, Կամբոջա, ինչը չգիտեմ, թագավորություն, ես շատ հարուստ արել, եթե կղզի արել, 3-4 կիլոմետր հեռու, ես նավավարին ասում է, ինձ շուտ տար այդ իմ կղզին։ Ես նավավարն ասում, այս նավը պտի ստուգենք, նոր շարժվենք, մի քիչ սպասի, եսի դմպստում է դրան։ Այդ էլ նկարում են, ոնց որ հիմա ինչ անես, նկարում են, չէ, դու մտել բանը, դե նկարում են, ասում են, ախպեր, դու հանցակ ես գործել։ Հարուստ մարդ է, այդ իմ կղզին է, ի՞նչ հանցակ։ Ասում է, դու թագավորի աշխատողի խփել ես, դու պտի պատասխան տաս։ Համար ասում է, լավ, չեմ արել խփել եմ, ներողություն դատարաները, ինձ ինչքան պետքա տուգանեք, փող ունեմ, կտամ, ասում են, էդի տուգանքով չի պրծնի, դու թագավորի աշխատողին ես խփել, դու պետք գնաս բանտ, այս միլիարդատիրոջը, տանում են, բանտ են մտցնում, մենք շատ զգուշ մնանք մեր վարմունքներով, բայց այսօր մենք տեսնում ենք այս թագավորի սիրտը, Մեսրոպ Մաշտոցի, Սահակ Պարթևի կողմն է, ինչքան ուզում եք փող վերցրեք և ծախսեք։
Մեսրոպը գնաց աշխարի լավագույն գիտնականների հետ այդ հարցերը քննելու։ Իր օգնականների հետ շատ երկրներում եղավ, շատ մարդկանց հետ խորհրդակցեց, սակայն ոչինչ չստացվեց։ Գիտեք, ըտե չեմ ուզում պատմեմ, ըտե հայերեն տարերի նման բաներ են եղել, վերե դրել են, տեսել են, ոչ մի տեքստ չի կազմվում, չի ստացվում։ Ուրիշ բան է եղել, Դանիելյան գրերը։ Երկար ճամփորդությունից հոգնած նրանք հասան Հայաստան, հանգստանում էին, երբ Մեսրոպը տարերի համար աղոթեց Աստծո, իր աղոթքն եմ գրել։ Ով Տեր, արարիչ երկնի և երկրի, մեր ստեղծողն ես դու, մեր փրկիչը, քեզ թողած օտար ափերում եղանք, գիտության ակը թողած գիտնականներին դիմեցինք, դու մեծ ես զորությամբ և փառավոր ես, քեզ ենք դիմում հիմա, դու տուր մեզ հարմար տարեր, քո խոսքը թարգմանելու համար, ինչ աղոթք է, չէ, Փառք Աստծո։ Ուրեմն մենք տեսնում ենք, երբ որ Աստծո այդ մեծ շնորը գալիս է մարդու մեջ, ինքը ճիշտ աղոթք է անում, 1600 տարի անց է, հա, մենք կարդում ու զմայլում ենք, այն մարդը ասում ենք, ես ինչ աղոթք է, Փառք Աստծո, հնենց ապրենք, հնենց աղոթենք, որ 1500 տարի հետո լսեն մեր աղոթքը, կարդան, մեզ էլ օրհնեն։ Այդ օրը Մեսրոպ Մաշտոցը շատ հանգիստ և խորը քուն մտավ։ Երազում նա Աստծո աջ ձեռքը տեսավ, որը մեկիկ-մեկիկ հայերեն տառերը գրեց պատի վրա։ Այդ տառերը նրան այնքան հարազատ ու հասկանալի էին, այնքան պարզ ու շոշափելի, որ Մեսրոպին թվաց, թե ինքը բոլորը գիտի և հստակ հիշում է։ Ոնց մեր հայրը, հա, տեսել այդ տառերը, ասել է, դե հետի ոնց կարա մոռանամ, առավոտը վերակացել, գիտեք, հա, պատմեցին, ուշքի բան չի հիշի, բայց հետո աղոթք արել, մեր նման չի հուսահատել։ Երբ առավոտյան քնից վեր կացավ, միայն մի քանի տառեր հիշում։ Մեսրոպը այսպես մտածեց, եթե այս բանը Աստծուց է, նա ուզում է մեր հայերեն տառերը հայտնել մեզ, մեր տկարությունն արարիչը լավ գիտի, նորից կարող է տառերը ցույց տալ։ Գիշերը դարձյալ երևաց Տերը, Մեսրոպը մեկիկ-մեկիկ գրեց բոլոր տառերը և դրան սովորեց։ Ինչ հետաքրքիր է։ Սա է Աստծո փրկարար շնորը, որ հանկարծ իջնում է մեր վրա, մենք իմաստուն ենք դառնում, և վատ պայմաններում, դժվար իրավիճակներում Աստվածային լուծում առաջարկում։ Տերը թող մեզ օրհնի։ Ես հավատում եմ, որ այստեղ եղողներից մեծ մասը դժվարություններ, բարդություններ ունեն։ Այս մարդիկ, կաթողիկոսը, վարդապետ Մաշտոցի հետ, ուրախ-ուրախ գնաց է թագավորին ասել են, ես էլ է ուրախաց է, ասել է ինչ ա պետք, ասել են աշակերտն է, ասել սա Հայաստանը ձեր տրամադրության տակ, երեխեք վերցրեք, սովորեք, ու սրանք վերցնում են, տասնյակ հարյուրավոր աշակերտներ սկսում են Աստվածաշունչը թարգմանել, նրանց էլ տառերը սովորացնել։ Հայերեն տառերի խումբը կոչվեց Այբուբեն, ուր յուրաքանչյուր տառը ունի իր անունը, Ա տառի անունը ի՞նչ էր, Այբ, Բ տառի անունը Բեն, ուրեմն մենք երկու տառի անուն գիտենք, անցնենք առաջ։ Ի՞նչ ժամանակ, երբ որ սկսում են Աստվածաշունչը թարգմանել, բնագիր Աստվածաշունչ չեն ունենում, իրանք օգտվում են ասորերեն, հունարեն թարգմանությունից, հին ուխտը ես նկատի ունեմ, նոր ուխտը սքանչելի մի հատ թարգմանությունն է, և այս թարգմանությունը հետագայում անվանվեց Թագուհի թարգմանությունների։ Դուք դիմանաք աշխարհում ոչ մի գիր Աստվածաշնչի բառերի հարստությունը չունի։ Երկրորդ գիրքը Աստվածաշնչի հետ, դա Շեքսպիրի գրական ժառանգությունն է, ինքան բառեր կա, բայց Աստվածաշնչին չի էլ մոտենում, ինչ հարուստ է։ Ուրեմն, երբ որ ես Աստվածաշունչ եմ կարդում, ամբողջ աշխարհի ամենահարուստ բառապաշարին հաղորդ եմ լինում։
Այդ ժամանակ Աստված, որովհետև աշակերտները շատ էին ու լավ սովորել էին տառերը, սրանք ամեն մեկը սկսեցին մի գիրք թարգմանել։ Հետաքրքիրն ի՞նչ է, որ իրանք չէր հետաքրքրում մենակ կրոնական բովանդակության պետքերը։ Իրանք սկսեցին այդ ժամանակվա գիտությամբ եղող պետքերը տպել։ Սա շատ կարևոր հարց է։ Թագավորը ցնծության մեջ էր, ուրախ էր նաև ողջ ժողովուրդը, բոլորը երգում էին, աղոթում, ցնծությամբ Աստծուն փառաբանում։ Մաշտոցի և Սահակ Պարթևի ամենակարևոր գործը ի՞նչ էր, որտեղ Աստված իր կատարյալ շնորը լցրել էր սրանց մեջ, ու սրանք այդ բաները, ինչ որ Աստված իրանց սովորեցնում էր, անում էին, Աստված այդ շնորը շնորի վրա էր տալի, ավելի էր շատ Աստված։ Ունակ Սահուհի սխալը ի՞նչ եղավ թագավորի։ Աստված ասեց, մի արա ինքը արեց, Աստված ասեց, մի արա ինքը արեց, Աստված ասեց, պայմանագիր մի կնքի, ինքը կնքեց, Աստված ասեց, այդ Դավիթը երգումա դու քնում ես, չես կարում գիշերները քնես, ինչի ես դրան հալածում։ Գալիս էր Դավիթին գրկում, ասում, Դավիթ ջան, մեղ գործեցի ներողություն, վաղ էլի, թուրը առնում էր, որ խփի սպանին։ Այսինքն տակնու վրա էր եղել իր հոգեկանը, և դևերի ծառայություն էր մատուցում, և Աստծո սրտին շատ հակառակ էր այդ բաները։ Հիմա Աստված սրանց ի՞նչ է տվել կաթողիկոսին ու այս մարդուն, մեր սուրբին, ասել է շատ շատ աշակերտներ դաստիարակել։ Ես չգիտեմ դուք ոնց եք այդպես այդ դպրոցներին վերաբերվում, մենք միշտ գրականության մեջ Տեր Թոդիկին հայհոյել ենք, բայց Տեր Թոդիկները կարողացան աշակերտ դարձնել Հովհաննես Թումանյան, Ավետիք Իսահակյան, Շիրվանզադե, չեմամ, մի ահռելի գրագետների դաս, որոնք շքեր ընկալու մտածողություն ունեին։ Այսօրվա մեր ազատ դպրոցներում ամենագերազանցիկը ոնց որ բթության ու արմնացումն է մեր Աստված։ Մաշտոցը սովորեցնում էր նրանց հայերեն տառերը, Աստվածաշունչ կարդալը, նաև ըստ Աստվածաշունչի վայելուջ ապրելը։ Նրա աշակերտները սովորում էին Աստծուն սիրել, Աստծո պատվիրանները պահել, և այս ամենը ինչ անում էին կաթողիկոսի ղեկավարությամբ, թագավորի ու ժողովրդի հիացմունքներ առաջ դարձան։ Ինչ սիրա, չէ՞։ Ուրեմն ի՞նչ արին սրանք պաստորը։ Քանի հազար տարվա Աստծո հայտնած իմաստությունը դարձրեցին ժողովրդին հասկանալի մի բան և տարածեցին վանքերի, վանական համալիրների միջոցով, արտագրելով տարածեցին ժողովրդին տվեցին։ Այսօր ինչ ենք տեսնում։ Այսօր տեսեք, մենակ ստեղ մենք երկու տեսակի Աստվածաշունչ ունենք, մի հատ արևմտահայերեն, մի հատ արևելահայերեն։ Ես տունը մի 10-20 տեսակ ունեմ, դրանց ոմանքս կարդում ենք, ոմանքս ժամանակ չունենք, որտեղ շոգ է։ Ձմեռն էլ ասում ենք, հետ ժամանակ չկա, որովհետև ի՞նչ է, ցուրտ է։ Ու սենց մենք մեզ խաբում ենք, և Աստծո այդ շնորը, որ գալիս է մեր մեջ, որպեսզի շնորը շնորի վրա ստանանք, մենք այդ շնորը մարում ենք։ Այս մեծ գործերը, որ կատարեց Մեսրոպ Մաշտոցը, ընդմիջում էր ջերմեռան դահոտքով։ Աստված մի օր էլ նրան ասաց, որ վեր կենա գնա Վրաստան։ Հայաստանում գործը կիսատ է, ի՞նչ հետաքրքիր մարդ է եղել, չէ։ Աստված ասում է, հերիքա, այդ մնացածը կանեն, վեր կաց գնա Վրաստան։ Դու չի ասում, Աստված ջան, ես հայրին սիրում եմ, մնամ ըստեղ, վերակենում գնում Վրաստան։ Գիտեք, հա, ի՞նչ անում։ Այնտեղ նա հայտնագործեց վրաց տառերը, սկսեց աշակերտներ դաստիարակել, թարգմանել Աստվածաշունչը, նույնը արեց նաև աղվանքում։
Բայց սրանից բացի Մեսրոպ Մաշտոցի մի կողմը ուզում եմ շեշտեմ։ Մեսրոպ Մաշտոցը մեծ ավետարանիչ էր։ Նա գնում էր, լսում էր ժողովրդից, որ գյուղն ամենակռապաշտը, չնայած տեղյակ եք թե չէ, օրինակ կախարդներ ամեն գյուղերում չկար։ Մի քանի մեծ գյուղեր շրջանում 1-2 տեղ կային։ Գնում էր հենց այդտեղ։ Աղոթում էր, մարդկանց բժշկում, դևերը հանում, մարդկանց կռապաշտությունից կենդանի աստծոներ առաջնորդում։ Նա շատ եկեղեցիներ հիմնադրեց անհավատների շրջանում։ Մեր եկեղեցին նրա սրբերի կարգն է դասում, որպեսի բոլորս նրանից սովորենք հավատով քայլել, արգելքները հարատևելով, աստծոն հուսալով հաղթահարել։ Մեր բոլորի կյանքի մեջ հենց հիմա մեր ընտանիքներում կան հսկա արգելքներ, դրանք Գողիաթի նման բաներ են, գոռում են, սավաշխարը դղրդում է, արգելքներ կա, բոլորիս տանը կա, բոլորիս հարևանների մեջ կա, մեր եղբայրակցության մեջ կա, դժվարություններ, Գողիաթներ, որոնք ոչ թե Աստծո, ապա Սատանայի կամքն են ստիպում մեզ կատարել։ Երկու ձևով Մաշտոցը դրանց հաղթահարեց։ Հավատով ընթանալ, արգելքներին հանդիպելիս հարատևել և Աստծոն հուսալով հաղթահարել։ Հարատևել, Աստծոն հուսալով հաղթահարել։ Սա պիտի լինի, եթե սիրում ենք Մեսրոպ Մաշտոցին մեր դերը։ Ճշտապահ լինել, աշխատասեր լինել, աղոթքով Աստծոն մոտենալ, պետք եղած ժամանակ, հարկ եղած օգնությունը, օգնությունը ստանալու համար։ Մենք այսօր Մեսրոպ Մաշտոցի կյանքը մի ուրիշ տեսանկյունով նայեցինք, Տերը թող մեզ օրհնի։ Շատ եմ սիրում, որ մենք այս օրինակները ունենալը լավը, բայց այս օրինակներին հետևելը ավելի լավը, հա? Ես Հիսուսին շատ եմ սիրում, մենակ ինքը ինչ ասում է, ես չեմ անում, ինչ սերեր անում։ Երբեմն լնում են երեխեքը, որ վատ բաներ են ուզում, չէ՞, օրինակ այդ շտեպսելները մենք պլաստմասներով փակում ենք, որ մատները չկողնեն, բուջուր են, էլի չեն ազգանում։ Բայց դա մենք սիրուց ենք անում, արգելում ենք, երբեմն դմփացնում ենք, ծեծում ենք, ասում ենք, մի արա այդ հիմարությունը, դզա, տոկը կտա, կմեռնես և այլն, զգուշացումներ են։ Աստված էլ իր խոսքի մեջ մեզ ունի այդ ամեն բաները, բայց մի բան կա, որ մեր ճշտապահությունը, պատվիրանները պահելը, Աստծո ողորմությամբ ընթանալը մեզ փրկության նավահանգիստ պիտի հասցնի, ամեն։ Ես քարոզը, հիմա սրտիս խոսքը, ես ձեզ խնդրում եմ, այստեղ ամեն նստածի, տարիքը հեչ կապ չունի, Աստված ուզում է մեզնից յուրաքանչյուրը սուրբ և անարատ ընթանա, լսի Աստծո կարիքը, որն է Աստծո կարիքը, համապատասխան քայլ անի և կարողանանք այս երկիրը այս վիճակից ազատագրենք, ամեն։